Բարի եկո, եթերում երկրի հյուրասրանն է, երկրի հյուրասրամ այսօր ես զրուցելու եմ խորհրդանական պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Թագուհի Թովմասյանի հետ։ Բարի եկո, Տիկին Թովմասյան, շնորհակալ եմ իմ հրավերն ընդունելու համար։ Տիկին Թովմասյան, անցնող տարին ուզում եմ ամփոփենք, որովհետև վստահության մոտ է, հա, տարեվերջը, դուք տարվա ընթացքում եղել եք խորհրդանի գլխավոր հանձնաժողովներից մեկի, մարդու իրավունքների պաշտպանության և հանրային հարցերի հանձնաժողովի նախագահ, իհարկե, հետո արդեն այդ պաշտոնից իշխանականների ձեռամբ, կարելի ասել, զրկվեցիք, բայց որպես նման պաշտոն զբաղեցնող անձնավորություն պատգամավոր, ես ուզում եմ, որ մենք ամփոփենք հաղորդման սկզբի հատվածը, թե մեր տարին մարդու իրավունքների պաշտպանության տեսանկյունից ինչպիսին է եղել, պաշտպանվել են նրանց իրավունքները, թե հակառակը ոտնահարվել են, հատկապես քանի որ դուք քաղաքական մարմնի ներկայացուցիչ եք, իշխանությունների կողմից որքան են նրանք պաշտպանվել, խնդրեմ։ Շնորհակալ եմ նախ հրավերի համար։ Հայաստանում իհարկե ժողովրդավարության հետ կապված շատ մեծ ասոցիացիաներ եւ տարընկալումներ կան, բայց ժողովրդավարական Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանության մակարդակը ես գնահատում եմ ոչ բավարար վիճակում, որովհետեւ մարդու իրավունքները կարող են խախտվել բոլոր երկրներում, եւ այլ հարց է, թե իշխանությունը տվյալ երկրի ինչպես է դիմակայում եւ ինչպես է մտադիր դրանք վերականգնել։ Հայաստանում մարդու իրավունքները ոտնահարվում են ուղակի եւ հրապարակավ եւ զրո արձագանք կամ պատասխանատվություն։ Մի քանի աղմկահարույց դեպքերի, եթե անդրադառնանք, սեպտեմբերի 21-ի դեպքին, իհարկե դա անցած տարվա դեպքեր, երբ որ զինծառայողների ծնողներին երաբլուրից ուժով նսեմացնելով ծնողներին դուրս հանեցին, դրա մասով քրեական գործ էր հարուցվել։ Մեկ տարի քննեցին այդ գործը եւ միայն վերջերս պարզվեց, որ ոչ մի ոստիկան մեղավոր չէ եւ ոչ մի ոստիկան չպետք է ենթարկվի պատասխանատվության։ Այս տարվա աղմկահարույց դեպքերից թերևս այն էր, որ ազգային ժողովի նախագահը Երևան քաղաքի կենտրոնում թիկնապահների օգնությամբ բռնել տվեց, հա, այն քաղաքացուն, ով ասում էր իրեն դավաճան, եւ թքեց այդ քաղաքացու երեսին, և որևէ պատիժ, որևէ պատասխանատվություն, անգամ դատապարտող խոսք իշխանության որևէ ներկայացուցիչի կողմից չհնչեց։ Մյուս դեպքը, որ կարող եմ հիշել, երևի նույնն էլի ֆրակցիայից Արթուր Հովանեսյանի պահվածքներ Էդգար Ղազարյանի նկատմամբ, որ տարբեր մարմնամասեր սպառնաց, որ պետք է կտրի դիմադիր ընդդիմացուի, այո, և էլի ոչ մի պատասխանատվություն, ես դիմումներ էի գրել գլխավոր դատախազին, բոլոր մերժվեցին, այսինքն երբ որ իշխանական խմբակցության քարտուղարն ասում է ականջներդ կկտրեմ, լեզուդ կկտրեմ, դա սպառնալիք չէ, բայց երբ որ ասում է դա որևէ ընդդիմադիր գործիչ իշխանության հասցեին, անմիջապես 330 հոդվածը սպառնալիքներով եւ առաջադրում են, ու նույնիսկ կան մեղադրյալներ եւ կալանավորվածներ այդ հոդվածի շրջանակներում։ Եթե մի քիչ էլ գանք այս կողմ, կհիշենք Հովիկ Աղազարյանի եւ դարձել իշխանական պատգամավոր եւ զինծառայողների ծնողների միջադեպը Երաբլուրում արդեն այս տարի, եւ այդ ժամանակ ակնհայտորեն Հովիկ Աղազարյանը կադրում երևում է, որ հայհոյում է ծնողներից մեկին, ի պատասխան ստանում է ապտակ, բայց կալանավորվեց ծնողը, որովհետև ապտակել է, այսինքն որ պատգամավորը հանրային վայրում իրեն ոչ վայել է պահում եւ խուլիգանական վայրք է դրսեւորում ու հայհոյանք տալիս, մնում է անպատիժ, որովհետև նա քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ է։ Եվ պետք է այս շարքը երկար իհարկե կարելի է թվարկել, բայց կուզեմ նաեւ հիշել խորհրդանական ժողովրդավարության մասին մի դրսեւորում եւս, երբ որ օրինակ ազգային ժողովի պատգամավոր Գեղան Մանուկյանը ելույթեր ունենում ազգային ժողովի ամբիոնից, նրան թիկնապահները, ազգային ժողովի ամտանգության աշխատակիցները ուժով բռնի հեռացրեցին ազգային ժողովի ամբիոնից, այդպիսի բան երբեք չի եղել։ Ես 15-18 տարվա խորհրդանական լրագրողի փորձառություն ունեմ, ես այդպիսի դեպք չեմ լուսաբանել։ Նույնիսկ ամենաքննադատված ժամանակահատվածում։ Եվ ոչ միայն նրան, Աննա Մկրտչյանին էլ պարզապես սա նախորդ տարվա դրվագ էր, բայց որ կին պատգամավորին մազերը քարշ տալով, այո, մազերից քարշ տալով ես իր կողքնեի փորձում էի բռնել, բայց ֆիզիկապես չկարողացա, բայց այո, աննախադեպ երևույթներ են տեղի ունեցել։ Այնպիսի բաներ, որ երբեք Հայաստանում այդպիսի երևույթ չի արձանագրվել մարդու իրավունքների կոպտագույն խախտման եւ զրո պատասխանատվության, գոնե ձևական դա էլ տեղի չի, այսինքն ժողովրդավարության մասին խոսող իշխանությունը նույնիսկ ձևական փորձ չի անում այդ ժողովրդավարական սկզբունքները պաշտպանելու եւ պահպանելու համար, եւ այդ առումով պետք է գնահատենք տարին, որ
ամփոփում ենք մարդու իրավունքների պաշտպանության հայտարարակ վիճակով եւ արձանագրում, որ Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը փակվել է։ Դուք լսել եք օմբուդսմենի ձայնը։ Օմբուդսմենը խոսել է օրինակ Արժան Նախագահի այդ հայտարարակ միջադեպով։ Տեսակ մեր վերջի օմբուդսմենները, իդեպ, կարծես այլ գործելավոճ ունեն։ Չգիտեմ, սա այլ գործելավոճ է, թե պարզապես լրություն է, նրանք այդպես են հիմնավորում, որ իրենց համար այդ հրապարակային հայտարարությունները գործիքակազմի ամենավերջին գործիքն են, որը պետք է օգտագործեն։ Մինչ դա նրանք պնդում են, որ կարելի է ամեն ինչ անել ինչ որ հարցումներով գրավոր ընթացակարգերը եւ նոր միայն հրապարակային։ Այո, ես պատկերացնում եի, որ օրինակ օմբուդսմենը պիտի ազգային ժողովի նախագահի հետ զրուցեր եւ նրան թույլ տվեք ասել ստիպեր, որ նախագահի քաղաքացուց ներողություն խնդրեր։ Դա կլիներ լավագույն լուծումը, եթե օմբուդսմենը իսկապես զբաղվել է այդ հարցով, բայց ես վստահ եմ, որ չի զբաղվել, որովհետև որևէ տեսակի տեղաշարժ, որևէ տեսակի գործողություն անգամ նշույլ չի արձանագրվել։ Մենք չենք տեսել։ Այ եթե ազգային ժողովի նախագահը չէր լսի իրեն, ինքը կարող էր այո հանրային ասել, ես դիմել եմ, ասել եմ ներողություն խնդրի, բայց չի արել քաղաքացուց։ Եվ դա ամոթ էր, հասկանում եք, դա խայտարակություն է, այսինքն ավելավեր քաղաքացուն ապտակեր, քան թքեր քաղաքացու վրա։ Ալեն Սիմոնյանը։ Իսկ օմբուդսմենի դրությունը ինչով է պայմանավորված։ Ես համարում եմ, որ ես համարում եմ, որ օմբուդսմենի պաշտոնը օկուպացվել է քաղաքացիական պայմանագիր խմբակցության կողմից, որովհետև նախկինում մենք տեսնում էինք Արման Թաթոյանի գերակտիվ ռեժիմը, որին քննադատում էր իշխանությունը։ Այո, եւ դա նորմալ է, որովհետև օմբուդսմենը պիտի քննադատի իշխանությունը եւ իշխանությունը պիտի դժգոհ լինի օմբուդսմենից։ Եթե իշխանությունը օմբուդսմենից գոհ է, նշանակում է օմբուդսմենը իր գործառույթը չի իրականացնում, որովհետև մարդու իրավունքների խախտումները արձանագրվում են իշխանության ամենատարբեր օղակների կողմից։ Իսկ նա պարտավոր է պետության, պետական ներկայացուցիչի կողմից ոտնահարված մարդու իրավունքների հարցերով զբաղվել, այլ ոչ թե միջանձնային հարաբերություններով, որոնք որ կարող են առաջանալ, չգիտեմ, պաշտոնյա-պաշտոնյա կամ քաղաքացի-քաղաքացի դեպքում։ Այսինքն նա պիտի կանգնի թույլի կողքը։ Իսկ այսօր Հայաստանի քաղաքացին, երբեմնի հպարտ քաղաքացին, միայնակ է մնացել այն իշխանության հետ և այն իշխանության դիմաց, որին համարում էր, որ գալիս է ժողովրդավարություն հաստատելու և գալիս է մարդու իրավունքները պաշտպանելու։ Ես վստահ ասում եմ, որ Հայաստանում խայտարակ վիճակ այնպիսին, ինչպիսին հիմա է, երբեք չի եղել։ Այ շատ լավ հիշատակեցիք, նաև ձեր քաղաքական լրագրող եղած ժամանակ, նաև խորհրդարանում նման մտնոլորտ երբևէ չի եղել, թեժ մտնոլորտ, ապելության մտնոլորտ։ Այո, երբեք չի եղել։ Եղել են բախումներ, եղել են շատ կոշտ քննադատություններ, նույնիսկ ես հիշում եմ օրինակ Մայք Հովանեսյանը, որ ծաղկե պսակեր բերել օրինաց երկրին, որ ինչ որ համարում էր, որ նա քաղաքական դիակ է այդ կուսակցությունը, բայց ամեն ինչ տեղի էր ունենում քաղաքական երկխոսությամբ, քաղաքական բանավեճի շրջանակում։ Միջանցքում չէին բռնում նրա հետ հաշվե հարդար տեսնում, կամ ազգային ժողովում նրան ամբողջ ֆրակցիայով չէին հարցակվում օրինաց երկրի падգամաուները, Մայք Հովանեսյան ծեծեին։ Իսկ դուք տեսնում եք, ընդդիմությունը խոսում է եւ ամբողջ ֆրակցիայով հարցակվում են ու ծեծի են ենթարկում ավելի փոքր թվականակով ընդդիմադիր падգամավորների։ Եվ նաեւ ուզում եմ արձանագրենք լրագրողների նկատմամբ վերաբերմունքը խորհրդանում, որովհետեւ ես խորհրդանում լուսաբանել եմ աշխատանքները, երբեք չի եղել որևէ դուր տեղաշարժ չզամանակակից, որ անհասանելի լինի լրագրողի համար։ Միայն եղել է Արժան Նախագահի սենյակին հարակից, որը որ անվտանգության տեսանկյունից գուցե թե նորմալ է։ Այսինքն հիմա падգամավորների սենյակների մոտով լրագրողը չպետք է անցնի, չի կարող, դա իրավունք չունի, որովհետև падգամավորը թույլ չի տալիս, որ իր գործունեությունը լուսաբանեն։ Էս ու ենք հասել, էսի ժողովրդավարության մասին է խոսքը։ Սա որակում է որպես падգամավորին հետապնդել, օրինակ վերջերս նաև ու այս հիմքով լրագրողների հավատարմագրումներ են կասեցվում, հենց այս հիմքով։ Վերջերս ամենաթարմ օրինակներից մեկը հենց ժողովուրդ օրաթերթի խմբագիր լրագրող Քնար Մանուկյանի դեպքն էր, երբ նա գնացել էր Արթուր Հովանեսյանի հետևից նրան հարցեր էր ուղղել եւ այլն, այդ հիմքով նրա հավատարմագրումը ծանոթացել էին, որ կասեցվում է падգամավորին հետապնդելու, բայց այս միակ դեպքը չէր եղել։ Ես հիշում եմ նախ կինում նաև Սյուզի Բադոյանին ներելի դեպքեր կային, հիշում եմ նաև դեպք, երբ Անին Գևորքյան եւ Սյուզին Բադոյանը ամտանգության աշխատակիցներն էին հերաշել եւ գուցե շատ դեպքեր ունենք իմ գործընկերները, եթե հիմա այս բան չհիշեցի թող ինձ ներեմ, բայց նմանատիպ դեպքեր մենք նախկինում չենք տեսել։ Այո, հաստատ չենք տեսել։ Ես օրինակ երբեք չեմ տեսել, որ որևէ թիկնապահ ազգային ժողովից լրագրող դուրս հանի։
կամ որևէ թիկնապահ գա եւ լրագրողին ասի դու այստեղ մի կանգնի, սա քո զոնան չի։ Ընդհանրապես Ալեն Սիմոնյանի ստորագրած այդ սահմանափակումները խայտառակ սահմանափակումներ են։ Այստեղ Ալեն Սիմոնյան ասացի քիշեցի մեկ դեպքեր, երբ աթորներն էին հավաքել եւ տալ։ Այո, այո, հավաքել էին, որ լրագրողները չկարողանան նստել, մաքսիմալ անհարմարավետություն պատճառեն։ Գիտեք, պատճառը սրա շատ պարզ է։ Իշխանությունը չի ուզում հաշվետու լինի։ Ուզում են իրենք անեն ամեն ինչ, բայց առանց հաշվետվության։ Եվ այն քաղաքացուն, որ իրենք խոստում ունեն տված, այդ քաղաքացուն ստերով կերակրեն եւ լրագրողները հնարավորություն չունենան նրանց հարցեր տալու։ Սա է խնդիրը։ Եվ այդ սահմանափակումները, որոնք որ ստորագրվեց ազգային ժողովի նախագահի կողմից, դրա մասով շատ քաղաքասարակության ներկայացուցիչներ, մամուլի կազմակերպություններ, որոնք որ մեդիայի հարցերով են զբաղվում, քննադատեցին եւ ասացին, որ անթույլատրելի է։ Բայց եղածը եղած է, այս մարդիկ որևէ բանի արչև չեն կանգնում եւ Հայաստանում այսօր խոսել խոսքի ազատության մասին ես մի քիչ կդժվարանամ, որովհետեւ խոսքի ազատության ձգտում են, խոսքի ազատությունը փորձում են իրացնել մարդիկ, բայց հանդիպում է անասելի մեծ դժվարությունների եւ դժգոհությունների։ Ու ստացվում է, որ օրինակ հիմա ազգային ժողովում հարց տալ չի կարելի պատգամավորին։ Ինքը ուզեց կխոսի, չէ՞ կգնա։ Բա ի՞նչ մնա, բա ու՞ր մնաց ձեր հանրային հաշվետվողականությունը։ Պատուկ դրամար եք գալիս, բայց ինչով եք դուք տարբերվում այն մյուս պատգամավորներից, ովքեր որ տարիներով գալիս են միայն կոճակ էին սեղմում ու գնում էին։ Մենք ունեցել ենք այդպիսի պատգամավորներ հիմնականում գործարար դաշտից։ Հիմա ամբողջ խմբախմբակցությունը այդպեսին է դառել։ Դուք մի հատ որ հիշեք, քաղաքացիական պայմանագիրն ունի 71 հոգանոց կուսակցություն։ Քանի պատգամավոր է լրագրողների առջև հաշվետու, քանի պատգամավոր է լրագրողի հարցերին պատասխանում։ Ընդ որում հենց նույն Արթուր Հովանիսյանը նայած որ լրատվամիջոցի հարցը։ Դե խոսքս բոլոր լրագրողների մասին է, անցանկալի հարցեր տվողնալ են լրագրողներ եւ նրանք պիտի այո հարցեր տան։ Նույն Արթուր Հովանիսյանը քաղաքացիական պայմանագիր խմբակցության կողմից հրճակվել էր նոր կարգավիճակով, որ ինքը պիտի լինի մամուլի կապը падգամավորների հետ։ Եվ եթե որևէ լրագրող ապահովի, որ падգամավորը գա, ճեպազորից տալ։ Բայց ինքը փախչում է լրագրողից ու լրագրողի հավատարմագրման գործընթացին մասնակցություն է ունենում։ Ինչի համար իրեն անցանկալի հարց տալու համար։ Ես կարծում եմ, որ սրանք որևէ կապ չունեն ժողովրդավարության հետ։ Բայց նա ինչպես է սա հիմնավորում, ասում է կան լրատվամիջոցներ, որոնք գումար են վերցնում, գումարի դիմաց զրպարտում են եւ այլն։ Այս հայտարարությունները, հա, ինչպես եք դուք որակում, սա լրատվամիջոցի նկատմամբ արդյոք ատելություն, հա, լրատվամիջոցի հասցեին կամ վարկաբեկում նման խոսք տարածող, հա, ատելության խոսք տարածող հայտարարություններ է սրանք։ Ես կարծում եմ, որ յուրաքանչյուր պաշտոնյա պիտի հաշվետու լինի։ Հատկապես որ մեր հասարակության վերաբերմունքը մենք գիտենք լրատվամիջոցների հանդեպ։ Նայեք, յուրաքանչյուր պաշտոնյա պիտի հաշվետու լինի իր խոսքերին եւ պիտի հասկանա, եթե ինքը ինչ-որ բառ է արտաբերում, նա պիտի նաեւ պատասխանատու լինի այդ բառերի համար։ Այդ բառը շախտալով չի։ Դուք եթե ինչ-որ փաստեր ունեք ինչ-ինչ լրատվամիջոցների մասին, դուք պարտավոր եք, Նիկոլ Փաշինյանն ասում է, չէ՞, գողական մի գնացեք։ Բա գնա հայտարարություն տուր, թող իրավապահները զբաղվեն, եթե քեզ տեղեկությունը հայտնի։ Ազգային ժողովի ամբիոնից նեղացված կեցվածքով ինչ-որ լրատվամիջոցների թիրախավորելը եւ փախարակելը, դա միայն կարող է անել այն մարդը, ով ուղղակի գենետիկ անհամատեղելիություն ունի լրագրողների լրատվամիջոցների նկատմամբ։ Բայց ես զարմանում եմ, որ Արթուրը եղել է նախկինում լրագրող եւ երևի ինքը շատ դառը հիշողություններ ունի լրագրությունից։ Եվ սա փորձում է այդ ձևով փորձում է իր վերաբերմունքը արտահայտել։ Առնվազն ես ենթադրում եի կամ տրամաբանությունը հուշում եմ, որ նա ցանկացած իրավախախտման մասին իմացող քաղաքացի, առավել եւս պաշտոնյա, պիտի իրավապահներին դիմի։ Ոչ թե ազգային ժողովի ամբիոնից խոս, դա նույնն է, ինչ որ Նիկոլ Փաշինյանը որ գալիս ասում է, թալանչիները կերան երկիրը, ուրա որ թալանչինա դատապարտվել։ Որ փաստի հետևից է գնացել ոչ թե վերջ եւ ու՞մ եք պատժել երկիր թալանելու համար։ Դուք եկել եք այդ լոզունգներով, բայց դուք խափեցիք։ Եվ Նիկոլ Փաշինյանի անպատասխանատու վարքագիծը հիմա փորձում են որոշ խմբակցության ներկայացուցիչներ շարունակել։ Բայց այդպես երկար չի կարող։ Ես գիտեմ, որ բոլոր լրատվամիջոցներում անունը տվել է Արթուր Հովանիսյանը, բոլորն են գնում են դատական ճանապարհով եւ դատարանով պատասխանատվություն են պահանջելու։ Եվ դա լավագույն լուծումն է։ Գիտեք, որովհետեւ էլի եմ ասում, պաշտոնյան պիտի հասկանա ինչ է խոսում։ Օրինակ կհիշեք Լենա Նազարյանի հայտնի դեպքը, որ ինձ փորձեց վիրավորել, իհարկե քթի տակ խոսալով, բայց ես հաղթել եմ այդ դատական, երաստիճան դատական համակարգում ես հաղթել եմ ու հիմա սպասում եմ, որ ինքը պիտի դատավճիռը կատարի։ Եվ նա արդեն քրեական օրենսգրքով։ Իրեն նա ներողություն է դատավճիռով, նա պետք է ներողություն խնդրի եւ դեր չի արել։ Ոչ։
Չի արում։ Ինչպես Արթուր Հովանիսյանը չի արել TV5-ի դեպքում։ Արթուր Հովանիսյանը բարտվել է դատարանում, գումարը նրան դահական բռնագանձել է նրա քարտից, փոխանցել TV5-ի հաշվի համարին, բայց ներողությունը չի կատարում։ Դա նշանակում է քրեական հանցագործություն, որովհետև եթե դու դատանի վճիռը չես կատարում, դու քրեական հանցագործ ես։ Անմիջապես քեզնով պիտի զբաղվի դատախազությունը։ Ու զարմանալի է, թե ինչու դատախազությունը ոչինչ չի անում քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղարի մասով։ Տիկին Թովմասյան, հիմա կառավարությունը նոր փոփոխություն է նախաձեռնում, կարծես թե իրենք լավ միտում են դրել այս փոփոխության մեջ։ Հիմնավորումները այդպիսին է, հա, ըստ էության, որ պետությունը շատ չմիջամտի եւ չասեմ, որ այ պետությունը փորձում է ճնշել լրատվամիջոցներին, թողել են որ ինչ-որ ինքնակարգավորվող դիտորդ մարմին ձևավորվի լրագրողական կազմակերպություններից, լրագրողական համայնքից, որը ինքը կզբաղվի էթիկայի հարցերով, կգնա դիսա էթիկայի խախտում է թե ոչ, եւ մնացած այլ բոլոր գնահատականները կտա։ Այս նախաձեռնությանը դուք ինչպես եք վերաբերվում, որովհետեւ տպավորությունը թե ինքը լավ նախաձեռնություն է եւ թողել է, որ լրագրողական համայնքը ինքնակարգավորվի, բայց նաեւ շատ քննադատվում է հենց լրագրողական համայնքի կողմից։ Ինչու՞։ Շատ կարևոր է այդ ոլորտը, որովհետև լրատվամիջոցները իսկապես ունեն ինքնակարգավորման անհրաժեշտություն, եւ մենք դա հասկանում ենք, ու մենք նաեւ տեսնում ենք, թե ինչքան երկփեղկված, ինչքան բևեռացած է մեր լրատվական դաշտը։ Բայց ես այս նախագծի թիկունքում որոշակի խնդիրներ տեսնում եմ, հաշվի առնելով, թե ովքեր պիտի կիրառեն։ Որովհետև եթե արդարադատության նախարարությունը, օրինակ, պիտի որոշի համատեղ իհարկե մեդիա կազմակերպությունների հետ, թե որ լրատվամիջոցն է, որ պետք է խրախուսվի, օրինակ, հարկային արտոնությունների տեսքով, այստեղ ես սուբյեկտիվիզմի հստակ խնդիր եմ տեսնում։ Այսինքն, որ նախարարության մասին լրագրողները ավելի քիչ գրեն, որ նախարարության նկատմամբ ավելի լոյալ վերաբերմունք ցուցաբերեն, այդ լրատվամիջոցները կարող են հայտնվել պարգևատրվողների ցանկում, թույլ տվեք այդպես ասել։ Մյուս ռիսկը, որ ես տեսնում եմ այստեղ, դա այն է, որ ինքնակարգավորումը այո պիտի լինի, եւ դա պիտի լինի կամավոր, եւ չպիտի լինի որևէ օղակ, որը կդառնա գրաքննող։ Ես չեմ ուզում, որ ինքնակարգավորումն ու գրաքննությունը հանկարծ նույնացվեն, որովհետեւ այսպես թե այնպես անհրաժեշտություն կա խմբագրությունը որևէ նյութ հրապարակելուց առաջ խորթակցել, եւ նաեւ եթե արդեն հրապարակվել է եւ խնդիրներ կան, լրատվամիջոցը ինքը հասկանա, որ սխալ է գործել, եւ այդ սխալները փորձի ինքնուրույն ուղղել։ Եվ եթե այս համակարգը կայանա, իսկապես ինքնակարգավորման մարմինների դերը բարձրանան, ես կարծում եմ, որ նաև դատական հայցերը կքչանան հաստատ, որովհետև մարդիկ արդեն բավարարված կզգան, եթե լրատվամիջոցը իրենց նեղացրել է, բայց դա եղել է հանիրավի կամ պատահաբար կամ թյուրիմացաբար, եւ եթե այդ թյուրիմացությունը շտկվում է, ուրեմն շատ գովելի է։ Բայց մենք գիտենք նախ, որ իշխանությունը մեծ հակումներ ունի լրատվամիջոցներին անպայման դատարան տանելու, եւ հետեւաբար ես չեմ հավատում կիրառողը ինչ պիտի անի։ Եվ երկրորդ, ես վախենամ այս նախագիծը ընդունվելուց հետո լրագրության այն տեսակը, այն ուղղությունը, որ ավելի շատ հարցեր տալու, ավելի շատ քննադատության ենթարկելու տեսանկյունից է մոտենում խնդիրներին, այլ ոչ թե արձանագրային լրագրությամբ զբաղված, սկսելու է գրաքննել ինքն իրեն, հետո սկսել է գրաքննվել որևէ մարմնի կողմից։ Այսա ինձ մտահոգություն է առաջացնում։ Այսինքն վերահսկելի են դառնալու լրատվամիջոցները։ Այո, վերահսկելին վատ բան չի, բայց նայած ով է վերահսկում։ Եթե դա մասնագիտական հանրույթն է վերահսկում, բայց այստեղ էլ են շատերը խնդիր տեսնում, նույնիսկ մասնագիտական հանրույթի, որովհետև գիտենք կան լրատվամիջոցների, հա, ազատությամբ դրանց իրավունքներով զբաղվող կազմակերպություններ, որոնց ոչ բոլոր լրագրողները եւ լրատվամիջոցներն են վստահ նրանց անաչառությանը, եւ շատ հաճախ նշում են, որ այսինչ դեպքերով դուք լռում էիք, այնինչ դեպքերով, հետեւաբար նաեւ այս մարմնի կազմում դարձյալ խնդիր են տեսնում, օրինակ ովքեր ներգրաված լինելու։ Այ հենց հիմա բախվեցինք իմ ասած խնդրին, այսինքն ինքնակարգավորումը կարող է դառնալ գրաքննություն։ Ու սա ինձ իսկապես վախեցնում է, սա ինձ իսկապես մտահոգում է, եւ այստեղ շատ աշխատելու տեղ կա։ Ես չեմ ուզում, որ Հայաստանում ժուրնալիստիկան դառնա այնքան անատամ, որ միայն լրագրողները գրեն այն, ինչ որ իշխանությունը տալիս է։ Այ օրինակ ազգային ժողովի դեպքում մենք խոսեցինք հաղորդման սկզբում, այսինքն ազգային ժողովի պատգամավորը չի ուզում խոսի, ուրեմն լրագրողը իրեն չպիտի հարց տա, հիմա կգնա իր նյութը կգրի քննադատաբար, թե արդեն անիմաստ կհամարի այդ նյութը գրելը, ստացվում է, որ մենք ունեցանք հաշվետվողականության պրոբլեմ։ Ու եթե գրի քննադատաբար, կասեն միա կողմանի նյութ է արել, բայց հաշվի չեն առնի, որ այդ կողմը հրաժարվել էր նրան մեկնաբանություն տալ։
Այո, եւ ունենալու ենք անատամ լրագրություն։ Սա ինձ մտահոգ։ Տիկին Թոմասյան, այստեղ նաեւ ավելի ծայրահեղ գնահատական է սրան հնչում, որ հիմա լրատվամիջոցներն են բաժանվելու սևերի եւ սպիտակների, որովհետեւ որքան են ասում են, որ սա իմպերատիվ պահանջ չէ, լրատվամիջոցն է որոշում ինքը միանալու է, հա, այդ ինքնակառավարմանը թե չի միանալու, բայց բնականաբար ինչպես դուք նշեցիք, միավորողները, այո, որոշակի խրախուսանք են ստանալու, նաեւ ավելի հեշտ հավատարմագրումների տեսքով եւ գուցե այլ խրախուսանքներ են լինեն եւ ըստեղյալ բաժանվելու են երկու թևի։ Այո, դառնալու են մերոնք, ձերոնք, ինչպես ողջ երկիրը սև ու սպիտակ, ինչպես բոլոր հնարավոր պաշտոնական օղակներում եւ հիմնարկ ձեռնարկություններում կան մերոնք, ձերոնք, հներն օրեր, նաեւ լրատվամիջոցներին այդպիսով ուզում են դասակարգել։ Բայց ես հուսամ, որ այդ նախագիծը ֆունդամենտալ փոփոխությունների կընթարկվի մինչեւ շրջանառության մեջ դնելը, որովհետեւ ես գիտեմ, որ հանրային հարթակում դրված է հանրային քննարկման, հուսամ, որ այս բոլոր մտահոգությունները հաշվի կառնվեն եւ լրագրողների գլխին ինքնակարգավորումը, որ այդքան անհրաժեշտ է, չի դառնա նոր գրախոսության մարմնի ձևավորում։ Տիկին Թոմասյան, հասցնենք նաեւ անդրադառնալ քաղաքական թեմաների վերջին օրերին, հա, այսպես քաղաքական օրակարգնելը շատ Արցախի իշխանությունների հայտարարություններին եմ ուզում անդրադառնալ։ Թեև Արցախի նախագահի խորհրդականը հայտարարել էր, որ հոկտեմբերի 19-ի հրամանագրով այն նախորդ հրամանագիրը առվոչինչ է, բայց հետո ինքը մեկնաբանեց, որ դա իր անձնական մեկնաբանման տիրույթն է, որովհետև նա այլևս խորհրդականի դերում չէ, բայց միևնույն է, Արցախի նախագահը նույնպես շեշտել է, որ իրավական դաշտում գոյություն չունի, Արցախի իրավական դաշտում գոյություն չունի փաստաթուղթ, որով նախատեսմեն լուծարել պետական ինստիտուտները, թեև չի խոսում հստակ մի հրամանագրի մասին, որը առվոչինչ է, բայց նա հայտարարում է, որ այդ փաստաթուղթը գոյություն չունի։ Այս հայտարարությունները ըստ ձեզ ինչ զարգացումներ են, հա, կանխատեսում։ Սրանից հետո մենք ինչ որ զարգացումներ պետք է սպասենք։ Հաշվի առնելով այն ատելության չափաբաժինը, որ կա իշխանության ներսում արցախցիների, առավել ևս Արցախի վերնախավի նկատմամբ, ովքեր որ երբևէ պաշտոն են զբաղեցրել, այսինքն հասկացած չէ ինչ համապատասխանություն Ալիևի հակակրանքների եւ Հայաստանի իշխանությունների հակակրանքների միջեւ, երկու կողմն էլ ատում են Արցախի իշխանություններին, երկու կողմն էլ չեն ընդունում Արցախի իշխանություններին։ Սա առաջին արձանագրում եւ դրան հետեւանքները կարող են ամենատարբեր լինել, քրեականից սկսած վերջացած քաղաքական հարցակումներով եւ հալածանքներով, ինչպես արդեն նկատել ենք։ Ես նկատեցա, որ քաղաքացիական պայմանագիր խմբակցության էլ քարտուղար էլ մի քանի падգամավորներ բոլորը միաբերան մի քանի րոպեի տարբերությամբ բոլորը Facebook-ում ինչ-որ ստատուսներ էին գրում, անընդհատ ինչ-որ մեկնաբանություններ էին թողնում, թե հրամանագիրը գոյություն չունի, Արցախը լուծարված է եւ պետք չէ այստեղ նոր ակառավարություն ձևավորել։ Ես ուզում եմ Տիկին Թոմասյան, եթե թույլ տաք, մեջ բերեմ հենց Արթուր Հովանեսյանի խոսքերը, ինչ է ասել, որ հասկանանք, թե սա պարզապես հայտարարություն է, թե սա գործողություններ են ենթադրում։ Նախ այդտեղ նա հիշեցնում է, որ Արցախի կապիտուլյացիան ստորագրած զինամթերքը եւ այլն Ադրբեջանին հանձնած որակումներ են տալիս, մյուս դեպքում սա հակասություն չէ, որովհետեւ իրենք հայտարարում էին Արցախը թող ինքնուրույն բանակցի, ինչ որոշում կայացի, մենք իրենց մեջ գինենք, բայց հիմա նրանց անվանում են որպես կապիտուլյանտ։ Երկրորդ, ասում է, ով է Սամվել Շահրամանյանը, որ Երևանում հրամանագիր ստորագրի, Երևանում եւ Հայաստանում գործում են միայն ու բացառապես ՀՀ օրինական ղեկավարության հրամանագրերը եւ որոշումները, այսինքն նրանք սա դիտարկում են որպես իշխանության զավթում եւ յուրացում Արցախի իշխանությունների կողմից, սրան հակադրվող կամ սրա դեմ պայքարող ցանկացած նախաձեռնություն դիտվելու է որպես հակապետական գործունեություն, հայտարարվելու է օրենքից դուրս եւ արժանանալու է ամենակոշտ միջոցներին պետության կողմից։ Սա ըստ ձեզ պարզապես քաղաքական գնահատական է, թե նրա այս խոսքերը ենթադրում են շուտով քրեական հետապնդումներ, օրինակ հենց իշխանությունը յուրացնելու զավթելու հոդվածներով։ Ես չեմ բացառում եւ ինձ համար այդ ապագանն այնպես չէ, որ անտեսանելի է, դրան էլ կհասնենք, որովհետեւ Արցախի իշխանության մի մասը Բաքվի բանտում է, մի մասն է կարող է Հայաստանի բանտերում լինել, որովհետեւ այդպես է ցանկանում Հայաստանի եւ Ադրբեջանի իշխանությունները, երկուսն էլ այդպես են ցանկանում։ Ինչ վերաբերում է ստորագրությանը, ես նախ արձանագրենք, որ որևէ մեկս չի տեսել այդ հայտարարություն, այն ներողություն, այդ հրամանագիրը որևէ տեղ չի հրապարակվել, իսկ հրամանագրերը, եթե դրանք ուժի մեջ են մտնում, ուժի մեջ են մտնում հրապարակման պահից։ Որևէ մեկը տեսել է այդ հրամանագիրը։ Ոչ հրամանագիրն ենք տեսել, ոչ էլ հակահրամանագիրն ենք տեսել։ Սա այս նույնը ասում է նաև Արցախի նախագահը։ Այո։ Սա առաջին, եւ դա իրականություն է։ Երկրորդ, ես չեմ ուզում Արցախի իշխանությանը պաշտպանել, որովհետև շատ բաներ կա, ես էլ համաձայն չեմ այնինչ որ տեղի է ունեցել, բայց այնուամենայնիվ մենք պիտի հասկանանք, որ Ալիևի հայտարարած չակերտներում հակա ահաբեկչական գործողությունները, դա ցեղասպանություն էր։
երեխա են սպանել խոշտանգելով, կանայք են սպանվել խոշտանգվելով, եւ չասեմ, որ ուղակի ջարդ է եղել այդ 1-2 օրերի ընթացքում։ Ու այդ խոշտանգումների մասին դարձյալ մեծ մասամբ Արման Թաթույանի զեկույցից ծանոթացանք եւ ոչ թե գործող մարդու իրավունքների մասին։ Բայց հանուն արդարության ասեմ, ես գիտեմ, որ մարդու իրավունքների պաշտպանել այդպիսի փակ զեկույցի արել եւ ուղարկել միջազգայիններին, ես ծանոթացա։ Փակ զեկույցի մասին խոսքով հերապարակել։ Փակ զեկույց։ Շատ լավ։ Բայց զարմանալի ինչն էր փակ, այսինքն կարելի էր հանրայնացնել, որովհետեւ նույնիսկ այդ երեխաների խոշտանգված լուսանկարները պիտի հանրայնացվեին, որ հասկանալի լիներ, թե մենք ում հետ գործ ունենք եւ ով է մեր թշնամին։ Բայց այնուամենայնիվ, այսինքն տեղի էր ունենում ցեղասպանություն եւ իշխանությունը տեղի տվյալ դեպքում Արցախի պիտի որոշում կայացներ, կամ շարունակվում է ցեղասպանությունը, ընդ որում 9 ամիս սոված մնացած ժողովրդի նկատմամբ ցեղասպանությունը, որ չուներ մատակարարում, չուներ դիզվառելիք, նույնիսկ սահմանին զենք հասցնելու հնարավորություն չկար։ Այստեղ նստած սենյակներում մեծ-մեծ խոսում են։ 9 ամիս մարդիկ ոչ մի տեսակի սննդակարգ չեն կարողացել պահպանել, թերսնված են եղել։ Եվ նրանք այդ պայմաններում էլի մարտնչել են եւ էլի ունեցել են ցավոք սրտի զոհեր եւ էլի մենք ապարգևել ենք թշնամուն շատ մեծ թվով զոհեր։ Եվ այդ բախման արդյունքում հասկանալի է, չէ՞, որ եթե 10,000 հոգանոց բանակ է Ադրբեջանի կողմից կանգնած, իսկ այնտեղ 120,000 խաղաղ բնակչություն էր, որի մի մասն են ընդհանրապես զինվորական եղել, դա նշանակում է, որ խիստ անհավասար մրցակցություն էր, խիստ անհավասար պատերազմական վիճակ։ Այսինքն ինչքան պետք է դա շարունակվեր, ոչ թե վերջին հային մորթեին սպանեին, որ Նիկոլ Փաշինյանն ասեր, այ դուք հերոսներ եք, դուք մնացիք ոչ թե վերջ, ինչ անեին։ Բա պիտի ինչ-որ ձև համաձայնության գային։ Իսկ Ալիևի միակ պայմանը Արցախի նախագահն է հայտարել, դա այն էր, որ պետք է լուծարվեն Արցախի պետական խորհրդանիշները, եւ նա ստիպված է եղել նման հայտարարություն տարածել, որ լուծարում է, որպիսի քաղաքացիների կյանքը հնարավոր լինի փրկել։ Դուք կհիշեք 44-օրյա պատերազմի ժամանակ, երբ որ Նիկոլ Փաշինյանը ոչ պակաս, ոչ հայանպաստ նոյեմբերի 9-ին փաստաթուղթը ստորագրեց, հայտարարեց, որ ես փրկել եմ 25,000 քաղաքացու կյանք։ Բա այսինքն դու 25,000-ի համար ուղղակի նվիրաբերեցիր շատ հողատարածքներ և բնակավայրեր նվիրաբերեցիր Ադրբեջանին, հիմա դու մեղադրում ես, որ Արցախի իշխանությունը իր ժողովրդին փրկելու համար, 120,000 մարդկանց փրկելու համար որոշումներ ա կայացրել, որոնք որ հայանպաստ չեն, այո, հայանպաստ չեն։ Եվ երկրորդ, Արցախի նախագահ դե յուրե, դե ֆակտո որևէ կերպ իրավունք չունի պետական ինստիտուտ լուծարելու։ Եվ դա էլ Ալիևի պրոբլեմն է եղել, որ պահանջել է այդպիսի բան։ Դա պիտի լիներ հանրակրվեով, ինչպես ձևավորվել է Արցախի հանրապետությունը, այնպես էլ պիտի լուծարվեր։ Մի հոգի չի կարող լուծարել Արցախի հանրապետությունը։ Եվ ես կարծում եմ, պետական ինստիտուտները գործում են դե յուրե։ Տիկին Թոմասյան, հիմա նաև Արտուր Հովանեսյանի խոսքերը, տեսեք, այսպես են ամփոփում, սա իհարկե ոչ միայն նրա խոսքերն են, այլ նաև շատ իշխանականների, ասում են, նախ մինչ դային անընդհատ Արցախի իշխանություններին մեղադրում Հայաստանի պատերազմի մեջ քաշելու փորձերի մեջ, այդ թվում հենց այդ օրերին էին ասում, մենք չենք ներքաշվելու։ Հիմա դարձյալ Արցախի նախագահի այս հայտարարությունները իրենք համարում են որպես սադրանք, որը Հայաստանին փորձելու է նորից ներքաշել պատերազմի մեջ, եւ դարձյալ նշում է, որ սրանք խստագույնս պատժվել են։ Հիմա հարց. արդյոք Ադրբեջանը նստած սպասում է Արցախի իշխանությունների նման հայտարարություններին, որ հարցակվի Հայաստանի վրա, եւ եթե չլինեն Արցախի իշխանությունների հայտարարությունները, եթե այստեղ Արցախի խորհրդանը որևէ նիստ չգումարի, Ադրբեջանը այլևս Հայաստանի նկատմամբ որևէ տարածքային ոտնձգության չի դիմելու, գնալու է ստորագրելու խաղաղության պայմանագիրը, որը չնայած Ադրբեջանն է ասում, որ 100%-ով չի լուծելու մեր խնդիրները, խնդրեմ։ Նախ ես չեմ հավատում այդ խաղաղության պայմանագիրը որևէ խաղաղության իրավիճակ կամ խաղաղություն կպարգևի մեզ։ Ես չեմ հավատում ուղղակի դրան, որովհետև ես Վարդենիսում ասում եմ, հաճախ լսում եմ խաղաղության կրակոցները, ընդ որում դրանք լինում են օրվա տարբեր ժամերին եւ տարբեր իրավիճակներում, այնպես որ խաղաղության մասին իհարկե ես ամենաշատն եմ ուզում լսել եւ ամենաշատն եմ ուզում ապրել խաղաղության պայմաններում, բայց չեմ հավատում։ Ինչ վերաբերում է Ալիևի հակումներին, դուք գիտեք, որ նա բազմիցս հայտարարել է, որ Հայաստան գոյություն չունի, դա արևմտյան Ադրբեջանն է, եւ Հայաստանի Հանրապետությունը դա Ադրբեջանի տարածքն է։ Այսինքն այս Արթուր Հովանեսյան մասին շատ խոսեցինք, բայց այդ բնույթի մարդիկ կամ այդ որակի մարդիկ
Ալիևի հայտարարությունները չեն տեսել ու միանգամից թիրախավորում են Արցախահայերին, որ Արցախահայերի ցանկացած հայտարարություն կամ գործողություն Ալիևին կարող է այդպիսի իրավիճակի բերել։ Մինչ այդ բոլոր հնարավոր տեղերում, բոլոր հնարավոր իրավիճակներով մեղքը փորձել են բարդել այլոց վրա։ Վերջին անգամ Արցախի հանձնման պատասխանատուն իհարկե Ռուսաստանը եւ Վլադիմիր Պուտինը Նիկոլ Փաշինյանի ասուլիսի հանրագում մար դրա մասին էր։ Հիմա էլ փորձում են առաջիկա ագրեսիաներին մեղավոր գտնել։ Հենց մի կրակոց եղավ այս օրերին, մի զոհ Աստված Ջյանի սահմանին հանկարծ մենք ունեցանք, անմիջապես ասելու են, այդ տեսակ արցախցիները եկան, իրենց ինստիտուտների մասին խոսեցին, Ալիևը հարցակվեց։ Սա ընդհանրապես ինքնապաշտպանական, ընդ որում իշխանությունը պաշտպանելու եւ պահպանելու խնդիր լուծելու հայտարարություններ են։ Սրանք իրականության հետ կապ չունեն։ Իրականությունն այն է, որ մեր հարևան, բայց ոչ ամենևին բարեկամ Ադրբեջանը մեզ չի համարում, որ մենք պիտի ապրենք այս տարածաշրջանում։ Նրանք տեսնում են Հայաստանը առանց հայերի։ Եվ եթե այս պարզագույն ճշմարտությունը չեն հասկանում քաղաքացիական պայմանագրի խմբակցություն, վայ մեզ, որ իրենք մեր իշխանությունն են։ Այդ պարզագույն ճշմարտությունը քաղաքացիական պայմանագիրը շատ լավ հասկանում է, որովհետև հենց նրանց ղեկավար Նիկոլ Փաշինյանը միջազգային հարթակներում շատ հստակ խոսում է, որ Ադրբեջանը ցանկանում է տեր դառնալ իր այսպես կոչված արմատյան Ադրբեջանին եւ չի ցանկանում, եւ վերջերս նաեւ փոխարտգործ նախարարները միջազգային մամուլին դարձյալ հարցազրույցներ են տալիս եւ պնդում են, որ Ադրբեջանը ամենևին էլ հակված չէ խաղության պայմանագիր կնքելու։ Հետևաբար ստացվում է այս հայտարարությունը ուղղված է ներքին լսարանին։ Այո, այո, դա իշխանությունը պահպանելու եւ բոլոր հնարավոր մարդկանց, բոլոր հնարավոր պայքարի օջախները մարելու քայլը։ Տիկին Թոմասյան, բայց այստեղ Ադրբեջանից վերջերս Հայաստանին ուղված ավելի դրական հայտարարություններ են հնչում, այսինքն եթե Հայաստանի իշխանություններն ասում են Ադրբեջանը չի ուզում խաղության պայմանագիր կնքել, Ադրբեջանը հակառակը վերջերս ասում է, որ դրական միտումներ ենք նկատում, ուզում ենք կնքել, եւ այս վերջին Հայաստանի իշխանությունների պատասխաններ կամ առաջարկներ, որոնք ուղարկվել են Ադրբեջան, դրանք Ադրբեջանը գնահատել է ինչ որ առումով նախորդների համեմատ ավելի դրական։ Ըստ ես ի՞նչն է դուր եկել Ադրբեջանին, ի՞նչ է փոխվել Հայաստանի պատասխաններում, որ նրանք արդեն դրանք սկսել են դրական գնահատել։ Ես կարծում եմ պիտի զինչուրման զիջած լինեն, որովհետև մինչև հիմա Ալիևը, եթե որոշակի բավարարվածության մասին խոսել է կամ որոշակի գոհունակություն է ունեցել, դա եղել է այն ժամանակ, երբ որ մենք ինչ-որ բան զիջել ենք։ Հիմա պիտի հասկանանք հերթական անգամ ինչ է զիջվել, որովհետև դա գաղտնի փաստաթուղթ է, իսկ ես չեմ գնացել ու չեմ ծանոթացել այդ փաստաթղթին, որովհետև հետագայում ցանկացած տեսակի արտահոսքելի ասելու են եկան, ընդդիմադիրները նայեցին, տեսան փաստաթուղթը, հանրայնացրեցին, բայց Հայաստան խմբակցությունը գնացել էր։ Դե սպասենք վատ լուրերի։ Դե իրենք ասում են, որ գոհացնող չէ, բայց չեն կարողանում բացահայտել, թե ինչը գոհացնող չէ։ Այսինքն ասում են, որ իրենց բոլոր, հա, վատ բացասական կանխատեսումները այդ փաստաթղթում կան։ Ստացվում է, որ մենք զիջողի դերում ենք։ Շատ լավ, Տիկին Թոմասյան, եթե ամփոփենք, ինչպիսին ենք ամփոփում մենք 2023-ը, շատ կարճ։ Ինչպիսին ես կարծում եմ, երևի կարելի է 3 բառով ամփոփել՝ կորստի, հայրենազրկման եւ ամոթի տարի։ Ես շնորհակալ եմ ձեզ զրույցի համար։ Ես էլ շնորհակալ եմ։ Հիշեցնեմ, որ ես զրուցում եմ Պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Թագուի Թոմասյանի հետ, մենք կանդիպենք վաղ նույն ժամին, լավ երեկո։